السرعة راشينا كم تنش دور سمقاليس وش تعرفتري القنمة ماش خطان كي يسير كتا غماش خطم دا سر در باقين باق كمنان ميشف سبتمبر قنمة ميس عش خطان كي ستغى مكيش اچه گیدم اینچ هسپاسفون مترونر ترانسپرت وانس ناش خطم تاروری ناکا یرکامیس هتو تنیز دور سکاله ما ցույց կտամ ինչ վիճակա Միլանո։ Կանգառներում այսենց նշումներ են տեղադրել, տեսեք։ Ավտոբուս կարելի է բարձրանալ մասկայով, պիտի պահպանես դիստանցիան։ Թե ավտոբուսի ներսում, թե երբ որ տրանսպորտ է սպասում։ Տեսեք քաղաքը աշխուժ է արդեն։ Տեսեք տրանսպորտում կարող են լինել միայն 10 հոգի։ Եթե 10 հոգից հոգուց ավել է, ներս չեն թողնում։ Դրա համար ես տնից շուտ եմ դուրս եկել, որ հասցնեմ ժամանակին հասնել տեղ։ Տեսեք հատակին նույնիսկ նշումներ կան, ով որտեղ կարող է կանգնել։ Մետրո, տեսեք այստեղ էլ նկարած նույն կանոնները։ Տեսեք անթատ ասում են, կանոնները անթատ ասում են, ինչ օգտագործել, մասկա եւ այլն եւ այլն։ Հիմա տեսնենք ինչքան մարդ կա։ Տեսեք, այդքան էլ շատ մարդ չկա։ Սա ամենագլխավոր գծերից մեկն է, կարմիր գիծն է։ Այստեղ տարբեր գծեր կան։ Տեսեք, էլի գետի նշումներ կան։ Եվ բացի դրանից 4 տեղանոց նստարաններից 2-ը փակ են։ Միայն ծայրի 2-ն են բաց, որպեսզի մարդիկ իրար կողքը չնստեն։ Այս կայարանը սովորաբար մարդաշատ է լինում, որտեվ այստեղ գնացքների կայարան էլ կա։ Տեսեք գետնին նշումներ են արել, որպեսզի սոցիալական դիստանցիան մարդիկ պահեն։ Բայց տեսակ չէ, գնացքում մի մարդ չկար, որ դիմակ չունենա, բոլորի դիմակով են, բոլորը։ Դրա համար էլ վարակը քչանում է, որտեվ ամեն մարդ իրան պաշտպանելով պաշտպանում է կողքինին։ Տեսնենք վերևում ինչ է, իմ համար էլ է սուրպրիզ։ Այսա, վառերը փակ են։ Տեսեք, նույնիսկ այստեղ պիտի նշումներ կա, որ էլի իրարից հեռու կանգնեն մարդիկ։ Այստեղ քաղաքապետարանի հեծանիվներն են, քաղաքապետարանը տրամադրում, իհարկե վճարովի։ Միշտ դատարկ է լինի, ուրեմն բոլորը տեղում են։ Ինչ-ի՞ց տամ։ Ընդհանուր ես սպասում եի, որ շատ-շատ մարդ կլինի դրսում, բայց շատ քիչ է այստեղ, ահավոր մարդաշատ է լինում այստեղ, այս ամենաշատ մարդաշատ վայրերից մեկն է։ Դեռ մարդիկ շարունակում են smart working անել։ Տեսեք ինչ, ես նենց եմ սիրում այցին տրամվայները, հիմա նորերն է կան, բայց իրենք շատ լավն են։
Ահա, հիմա մի քիչ ստեղնստեմ, դիմակները հանեցի, 3 հատ դիմակ եմ դնում, այն լավ դիմակներից չունեմ, հիմա մեկով եմ, մեկա դրսում եմ։ Այստեղ որոշ չափով ամսի 4-ից բացել են։ Ով որ կարողա, պիտի ով որ աշխատում է դրսում, կարողա գնա աշխատի, ֆաբրիկաներն են բացել։ Դպրոցները մինչև սեպտեմբեր փակ կմնան։ Ու այդ պրոբլեմա այն ծնողները, որ պիտի գնան աշխատանքի, պրոբլեմա ում պիտի թողնեն բալիկներին։ Իհարկե պետությունը շատ փոքր գումար է տալիս, որպեսզի բեյբիսիտերներ վերցնեն, բայց դե իհարկե դա ծախսը չի հանում, այդ գումարը չի հերիքում։ Ամսի 4-ից բացեցին ռեստորանները ու կաֆեները, բայց այնտեղ չի կարելի հաց ուտել, կարող ես տանել տանը, թեկուզ սուրճը տանը խմել, կամ վերցնես դրսում, մի ուրիշ անկյունում խմես։ Խանութները դեռ փակ են, ամսի 14-ին երկրորդ փուլը կլինի, խանութները կբացեն ամսի 14-ին, բայց այսպիսի բան են որոշել, խանութները բացելու ժամանակ, եթե ինչ-որ մի բան ես հագնում, հետո այդ շորը պիտի ախտահանվի, իհարկե չգիտեմ ոնց կկազմակերպեն այդ, մի քիչ անհավանական բան է։ Հետո ամսի 1-ին պիտի որ լրիվ բացեն, բայց կնայեն էլի թվերը, եթե թվերը շատանան, էլի ինչ-որ խստացումներ կմցնեն, իհարկե մարդիկ շատ լավ պահպանում են թե իրարից հեռավորությունը, թե բոլորը դիմակ են կրում, այդպես, բայց դե կյանքը էլ առաջվա նման չի, դիմակով ոնց կարող ես ապրել, այն էլ էս շոքին։ Իսկ փոքրիկ բալիկներն է, հո դիմակներ չեն կարողանում կրեն, իմ աղջիկը դիմակ չի կարողանում կրի։ Պետությունը անդադար հարցում է, օգնում է, չի օգնում, չի օգնում, տվել է միայն 600 եվրո, ով որ բիզնես ունի, բայց հասկանում եք, այդ ինչ-ի ծաղելի թիվ է բիզնեսի համար, նույնիսկ վարձերը չեն կարող մուծել դրանով։ Հիմա ինչ-որ բաներ են էլի որոշում, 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 բայց կոնկրետ ինչ-որ մի բան չկա։ Հուսանք շուտ վերադառնանք մեր կյանքին, այսքան ամառվան ենք սպասել, ես ամբողջ տարին սպասում եմ ամառվան, ու այսպես ստացվեց։ Հա, մեկ էլ կարող են հետ վերադառնալ իրենց նահանգներ, իրենց շրջաններ, են մարդիկ, ով որ դուրս էին մնացել, ասենք ուրիշ քաղաք էին գնացել, թեկուզ Իտալիայում, ու չէին կարողանում հետ վերադառնալ։ Հիմա եթե դու գրանցում ունես, կարող ես հետ վերադառնալ, այդ էլ կա։ Այդտեղ բար կա բաց, և պաղպաղակել եմ վաճառում, իհարկե ոչ մի բան ներսում չես կարող օգտվել, ոչ մի բանից, տեսեք հերթ են կանգնել դրսում, պիտի ներսից գնես և տանես տուն կամ դրսում ուտես, ներսում չի կարելի։ Դուք սիրում եք իտալական պաղպաղակ, ես ավելի շատ սիրում եմ մեր հայկականը, ավելի ջուրը սառուց է, քան պաղպաղակ, ես տեղնի շատ յուղոտը։ Թեկուս օրենք կա, որ բարերը բաց են, տեսեք, իրենք նախընտրել են փակ մնան, որտև մենակ սուրճ տանելով բան դուրս չի գա, որ չեն աշխատի այդքան։ Այստեղ գնում ենք ծխախոտներ, իհարկե երբ որ պիտի անպայման ցույց տաս, որ դու չափահաս ես։ Սպա հիմա մեզ դասավորում են, որ պիտի ջերմությունները չափեն։ Դեսեք ես կինը ուժ աշխատող է և կարող է առանց հերթի անցնել։
sto riprendendo, fa niente. Mi sta riprendendo, il diritto d'autore voglio. Non si può riprendere all'interno del negozio. Sì, dentro non lo prendo. Perché mi hanno chiesto per un servizio. Non può riprendere all'interno del negozio. Spengo. Subito. Հիմա մի քիչ էլ ասեմ ընդհանուր սիտուացիայից, հիվանդների եւ այլն։ Այստեղ լավա, որ թվերը չեն շատանում, ի տարբերություն ուրիշ երկրների, այլ նվազում են։ Չնայած այսօր 1400 հոգի էլի պոզիտիվ ա եղել, միայն այսօր, բայց ընդհանուր թիվը իջնում ա, հասել էր 105,000 պոզիտիվի, հիմա իջել են 89,000-ի, այսինքն ապակինվողների թիվը ավելի մեծ է, քան հիվանդացողների։ Այսօր ապակինվել է համարը 3000 հոգի։ Իհարկե մահերը միջին չափով 300 հոգի են լինում։ Դե ասում են, որ շուտվանից պարկած հիվանդներ են, բայց բժշկական համակարգը հիմա կարողանում է տակից դուրս գալ, որովհետև տեղեր կան, ռեանիմացիայում տեղեր կան, ապարատներ կան, իսկ առաջ առաջ քչություն էր անում, նույնիսկ հիվանդանոց կառուցեցին այստեղ շատ-շատ մեծ, որ պետք չեկավ, այդքան ֆինանս դրեցին, այդպես, հիմա կտեսնեն վիճակը ոնց է, այս բացելուց հետո թվերը կշատանան թե չէ, որ գնալով ավելի նվազեցնեն խստացումները, տեսնենք մենք էլ, ոնց ամառը ոնց պիտի լինի, չգիտենք, որովհետև այս ներկա պահին մենք մեր նահանգից չենք կարող դուրս գալ, ասենք Լոմբարդիայից մենք չենք կարող դուրս գալ, եթե ծովել ուզենանք, այստեղ Լոմբարդիայում ծով չկա, չենք կարող գնալ, հետո եթե լինի էլ, չգիտենք, այդ ինչ տիպի հանգիստ պիտի լինի, որ փշերի վրա չլինես, այսքանը, հուսադրող վիճակը, որովհետև տեսակ, մարդիկ զգուշ են, շատ զգուշ են, շատ, ես այսօր ուղղակի զարմացած եմ տնից դուրս գալուց հետո, ինչքան քիչ մարդ կար, թեկուզ կարելի է դուրս գալ, էլի թղթերով ենք դուրս գալի իհարկե, երբ գրում ես, ուր ես գնում, ինչ նպատակով, կարելի է այս պահի դրությամբ նաև այցեր կաց, այց կարելի է, որ այցել ես քո ծնողներին, կարելի է, որ այցել ես մոտ բարեկամներին, բայց շատ մարդ չտեսա դրսում և աշխատանքի բերումով կարող ես տնից դուրս գալ, այսքանը, լավ եղեք, զգուշ եղեք Հայաստանում, չաո, չաո,